Այսուհետ ամեն օր Էջմիածնաբնակ անապահով ընտանիքները կարող են Հրաչ և Սյուզան Թուֆայանների անվան հայորդաց տան ներքո գործող բարեգործական այս ճաշարանում տաք կերակուր ճաշակել։ Հուլիսի 11-ին բարեգործական ճաշարանի բացումներ։ Առաջին տնօրինած կարգն այստեղ ամենայն հայոց կաթողիկոսը կատարեց։ Բոլոր Էջմիածնաբնակ բնակիչներն օքեյ կարիք ունեն օգտվելու մեր ճաշարանից, թող համեցեք 12-ից մինչև ժամը 2-ը։ Ճաշը կամ համտեսեն այստեղ, կամ թեկուզ իրանք տանեն իրանց տունը։ Ես որպես խոհարար խոսք եմ տալիս, որ մեր ճաշերը շատ համով են։ Բարեգործական ճաշարաններն իրենց գործունեությունը սկսել են 1996 թվականից, սկզբում Երևանում, ապա Հրազդանում, Սևանում, Աշտարակում եւ Էջմիածնում։ Գործում են Մայրաթոր Սուրբ Էջմիածնի եւ Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության հովանավորությամբ։ Բոլոր ճաշարանները հայորդաց տների հարկի ներքո են տեղակայված։ Ու դա պատահական հանգամանք չէ, հայոց հայրապետը համոզված է, որ կարեկցանքի ու հոգատարության այս օրինակը հետագայում կենսակերպ կդառնա հայորդաց տներ հաճախող երեխաների համար։ Նորի սրբությունն իր գնահատանքը հայտնեց Էջմիածնի հայորդաց տան ու ճաշարանի բարերարներին, Հրաչ և Սյուզան Թուֆայաններին, ովքեր չնայած ապրում են հայրենիքից հեռու, ամեն կերպ օգնում ու աջակցում են իրենց հայրենակիցներին։ Բարեգործական ճաշարանում կսնվեն միայնակ թոշակառուները, ծնողազուր կանչապահասները, ծանր կենսապայմաններում ապրող բազմազավակ ընտանիքներն ու հաշմանդամները։ Մեղքեն, շատ երեգան, աղջիկ ջան, դու լի ճահել ես, մեծամաս մի քիչ որ ասենք, ես մի կտոր հասնել են մարդուտան օգուտա։ Աշխատակազմը բարեխիղճ է, ազնիվ ու բարեհամբույր պատրաստ սպասարկել շուրջ 200 այցելուի։ Ճաշը մատուցվում է տեղում, սակայն այցելուները տնօրինության թույլ տվությամբ իրենց օրաբաժինը կարող են նաև տուն տանել ընտանիքի մյուս անդամների հետ կիսելու համար։ Ճաշարանը բաց է ամեն օր ժամը 12-ից 14-ը, նույնիսկ տոնորերին հաստատությունը չի փակելու իր դռները։